Խնդրեք ներկայացնեք, որ փուլում ենք այս գործով։ Չափածույցների հետազոտման փուլում ենք, որով որ արդեն որերորդ անգամ է, ինչ որ չափածույցներ են գալիս դատարան ու չենք հասկանում, թե ինչ գործ ունեն դրանք մեղադրանքի հետ, մասնավորեցնեմ, բերում են ներկայացնում են ինչ որ փորձաքննությունների արդյունքներ, որսորդական զենքերի, սառը զենքերի եւ այլնի, որոնք նույնիսկ չեն հայտնաբերվել գործով անցնող մեղադրյալների մոտից, ինչ որ շրջակա մարդկանց խուզարկություններով հայտնաբերված է, ոչ այդ մարդիկում, որ ենթադրաբար պատկանում է, ոչ գործով վկա են, ոչ հարցաքննվել են, ոչ առավել եւս մեղադրյալներ են, եւ այս մարդկանց մինչ օրս այս խոշտանգումները տեղի են ունեցել մեծ ժամերով լսելով ինչ որ փորձաքննություններ, որ հայտնի չի ումն են, ինչ են ապացուցում եւ առհասարակ ինչ կապ ունեն այս գործի հետ։ Հիմա հերթական այդ չափածույցի հետազոտման նիստին ենք եկել, որի ընթացքում, եթե հիշողությունս չի դավաճանում, նաեւ պարոն Իգոր Սարգսյանի խափանման միջոցի տնային կալանքի խափանման միջոցի հարցը պետք է քննարկվեր։ Սրբազանին բերել դատարան։ Տեղեկություն չունեմ, չգիտեմ, կարող է անկազմակերպ աշխատանք է, կարող է այլ պատճառներ են, ամեն դեպքում քիչ առաջ էլ Սրբազանը զանգահարեց, ասաց, որ ժամը 2-ից սպասում էր, որ պրոբացիայի ծառայությունը, ոստիկանությունը ճիշտ կմոտենա, բայց չեն եկել։ Տիկին Սողոյան, հայտարարել էիք ՄԱԿ-ի հակահաբեկչական այդ զեկույցի մասին, ավելի մի փոքր հանրամատչելի խնդրում եմ բացատրենք, սա ինչ է մեր դատական իրականության պրակտիկայի մեջ, սա նոր երևույթ է նախկինում օգտագործված եւ ինչ կտա այս դատական Իհարկե կուզենայի առանձին, այսպես ասուլիսի կամ հանգամանալից խոսել այս հարցի մասին, որովհետև իրականում շատ մեծ ծավալի աշխատանք է արվել ու շատ ծանրակշիռ, այսպես ասած, հաղորդակցություն է սկսվել։ Ինչ ենք արել մենք ու ինչ է տեղի ունեցել։ Մենք ՄԱԿ-ը մարդու իրավունքների բարձր հանձնակատարի ներքո ունի մշտական գործող մանդատակիր մարդու իրավունքների տարբեր հարցերով զբաղվող փորձագետ բառը մի քիչ նստեմացնում է էլի իր առարկայությունը, հատուկ զեկուցողներ, ասենք, ՄԱԿ-ի մարդու իրավունքների տարբեր գծերով զեկուցողներ են։ Եվ մենք այստեղ հետաքրքիր, այսպես ասած, ատրիբուտ էինք գտել, որ այսպես ասում ենք անընդհատ քաղաքական հետապնդումներն են, բռնաճնշումներն են եւ այլն, դրանք իր հերթին, բայց մենք շեշտադրում էինք կատարել, որ նաեւ այստեղ հետաքրքիր բան կա, որ հակաահաբեկչական օրենսդրությունը շատ սխալ է կիրառվում, այսինքն կիրառվում է քաղաքական նպատակներով եւ այսպես ներկայացնելով ամբողջ զեկույցը, թե ինչից է սկսել Սրբազան պայքարի աջակիցների նկատմամբ քաղաքական հետապնդումը Կիրանցից, Տավուշը հանուն հայրենիքի շարժումից մինչեւ հունիսի 12-ի դեպքեր ու մինչեւ իրենց կալանավորում, այս քրոնոլոգիան ամեն ինչը ցույց էր տրվել ներկայացնելով եւ նաեւ այդ անմեղության կանխավարկածի խախտումները եւ եկեղեցու դեմ հարձակում, այսինքն այն, որ սա այս քաղաքական հետապնդումը մի ամբողջ համատեքստի մեծ մաս է կազմում, այդ ամեն ինչը կցելով որպես բան, հիմնական հարցադրումը ուղղել էինք հատուկ զեկուցող Բեն Սոուլին հակաահաբեկչական պայքարի գծով, քանի որ իր առաքելությամբ էլ շեշտում էր, որ չի կարելի ահաբեկչական պայքարը այսպես էժանացնել եւ պետք է պետությունները պայքարեն, որպեսզի հանկարծ այլ նպատակներով չօգտագործվի այս հակաահաբեկչական պայքարի այդ գոչուն տերմինը, էլի։ Եվ այս պարագայում մենք ուղարկել էինք իհարկե ցույց տալով այս ամբողջ կամայականությունների ընթացքը եւ ըստ ամենայնի նաեւ այդ կոմունիկացիան, քանի որ համաձայնություն ենք տվել չսահմանափակել միայն նրանով, ինչը որ մենք խնդրել ենք, ասել ենք, եթե անհրաժեշտ կհամարեք, եթե տեսնում եք, որ ծանրակշիռ են խախտումները, դուք մյուս զեկուցողներին եւս ներառեք։ Եվ Բեն Սոուլը ներառել է մանդատակիր 5 այլ էքսպերտների, որի արդյունքում եւ բարձրաձայնվել են հարցը, որ այստեղ կան դատական անկախության խնդիրներ, կարծիքի ազատ արտահայտման խնդիրներ, եւ կա կամայական կալանավորման առերևույթ խնդիր, եւ կա
Կարճ ասած 6 մանդատով են արել, հիմա կարող է ամբողջը չհիշեմ։ Այս պարագայում, այսինքն բոլոր 6 հատուկ զեկուցողները ուսումնասիրել են հարցը եւ եկել են եզրակացման, որ եթե այս ամեն ինչը ճիշտ է, ուրեմն մենք առերևույթ գործ ունենք մարդու իրավունքների կոպտագույն խախտումների հետ, այսինքն Հայաստանը չի ստանձնում քաղաքական եւ քաղաքացիական իրավունքների միջազգային դաշնագրով ստանձած այն ամենաբազային պարտականությունները, որ կան մարդու իրավունքների ոլորտում, որտեղ մենք շատ հիմա խոսում ենք օրինակ մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիայի կառուցակարգերից, բայց քաղաքական եւ քաղաքացիական իրավունքների դաշնագիրը շատ ավելի խորը պատմություն ունի ու այսպես մարդու իրավունքների հիմնաքարն է ու ինձ համար նաեւ շատ մի կողմից ամոթալի, մի կողմից տարօրինակ էր, որ զեկուցողները մատնացույց անելով Հայաստանի իշխանություններին այս խախտումները որ կա, նույնիսկ մատնացույց էին անում այն պարզ իրավունքները, որոնք խախտվել են, այսինքն պարզ բացատրություն էին տալիս պետությանը այս հարցերով, ընդհանուր նաև կյանքի իրավունքը, որով եւ նաև հասկանալի էր մեր համար, որ շատ առանձնահատուկ քննության առարկա են դարձրել ՄԱԿ-ի հատուկ զեկուցողները հենց հունիսի 12-ի բռնությունները։ Հունիսի 12-ի բռնություններով իրենց համար ակնհայտ է, որ անընդունելի է եղել այդ Զարյա 3-ի կիրառումը, այն որ խաղաղ ցուցարարների նկատմամբ կիրառվել են նվազ մահաբեր զենքեր, նվազ մահաբեր նշանակում է նրանք մահաբեր են, բայց ավելի նվազ մահաբեր զենքեր եւ որ ըստ էության չի իրականացվել որևէ պատշաճ քննություն եւ որի վերաբերյալ Հայաստանի Հանրապետության պատասխանները, որոնք ինձ հետ նաև բերել եմ, մեղմ ասած բավարարող չէին, այսպես ասած ասում են, որ դե մենք քննություն ենք նշանակել, դե ինչ որ բաներ ենք արել, մինչդեռ ՄԱԿ-ի զեկուցողները ոչ միայն ասում էին պատշաճ քննության մասին, այլ նաև հարցնում են, ասում են առհասարակ այդ մարդիկ, որ հունիսի 12-ին վիրավորվել են, ընդհանուր մի մարդու ձեռքի մատներ դաստակից անդամահատվել են, շատ մարդիկ շատ տարբեր վնասվածքներ են ծածկել։ Պետություն դուք ինչ եք արել այս մարդկանց իրավունքները վերականգնելու ուղղությամբ, որտեղ ակնհայտ է, որ այստեղ պետության մեղավորությունն է, ել չեմ ասում, որ որևէ մեղավոր այս հարցով չի պատժվել։ Եվ շատ խիստ արձագանքը հենց ՄԱԿ-ի զեկուցողների դրան է վերաբերվել, եւ հաջորդը ոնց որ եթե մի քիչ մարդկային լեզվով ասենք, ասում է դուք ահաբեկչություն եք արել, ձեր զոհերին եք ասում ահաբեկիչ։ Այսինքն հաջորդ դրա արարը, որ ինչի մի հատ էր հերիք չի խաղաղ ցուցարարներին ճնշել եք ձեր այդ ոստիկանական բռնություններով, չգիտեմ, այսքան ժամանակ ինչ այլ ձերբակալությունների եւ այլն եք ենթարկել, մի հատ էլ դրել եք այս ծանրագույն մեղադրանքը, մի հատ էլ իրենց կալանավորել եք ու ասում եք կալանավորել եք իրենց քաղաքական միտքը արտահայտելու համար։ Ու չեք կարողանում հիմնավորել, թե լավ, այդ ինչ ծանրակշիռ, այդ ահաբեկչությունը իր տեսակով պահանջում է ոչ թե սովորական բռնություն, այլ իր պարտադիր էլեմենտն է համարվում յուրահատուկ ինտենսիվությամբ, ծանր ինտենսիվությամբ բռնության գործադրումը հասարակության հենց նկատմամբ։ Ասում եմ, այդ ինչ ծանրակշիռ ապացույցներ եք ունեցել, որ բարձել եք, որ այդ բռնությունը պետքա մասսայական լինի, որ այս ծանր մեղադրանքը առաջադրել եք մարդկանց ու այդքան ժամանակ պահել եք, որի վերաբերյալ պատասխանները այս ճղճի մեղադրանքի թարգմանությունից չեն տարբերվել։ Ըստ էության դա է եղել, որի վերաբերյալ ակնկալում ենք, որ բնականաբար այս պատասխանները կառավարության չեն կարող համարվել պատշաճ պատասխաններ, բավարարող, այսինքն կասկածները փարատող պատասխաններ եւ դրանց վերաբերյալ հստակ գնահատականները արդեն հատուկ զեկուցողների եզրափակիչ զեկույցներում տեղ կգտնեն։ Հնարավոր է, որ ՄԱԿ-ի այս զեկույցը հիմք հանդիսանա, որպեսզի այս գործը կարճվի կամ գուցե մեղադրանքի էությունը փոխվի։ Ես հուսով, չասեմ հուսով եմ, որովհետև եթե պետությունը հանձն է առնում արդեն հատել այս սահմանը, գնալ այս ապօրինություններին, մեծ հաշվով կարող են ասել
ֆորմալիստական իմաստով ինչ ասենք Բենսոուլի կարծիքը մեր համար նշանակություն չունի։ Կարող են, բայց դե ինչ հետևանք ունենալու պետք է գնահատեն։ Արդյոք արժի են ռեպուտացիոն վնասը, որ Հայաստանը կրելու է միջազգային հարաբերություններում, այն հետապնդմամբ ակնկալվող արդյունքը, որ այս իշխանությունները ունեն։ Հետևաբար, այո, իրավաբանորեն այս կարծիքը շատ ծանրակշիռ կարծիք է եւ պետք է իմ խորին համոզմամբ հենց այս պահից էլ սթափության ազդակ լիներ եւ գործով մեղադրողներին, գլխավոր դատախազին դատավորներին, որ այս գործը րոպե առաջ պետք է կարճել արդարացման հիմքով, մարդկանց տալ փոխհատուցում եւ ավարտել այլևս այսինքն ներողություն խնդրելով անցնել մի կողմ, բայց դե բնականաբար սա Հայաստանն է եւ շատ լավ Հայաստանը չի հիմնականում, բնականաբար չգիտենք ինչ կլինի։ Ես շնորհակալ եմ։